2019 թվականին առողջապահության ոլորտում իրականացվող քաղաքականությունն ուղղված է լինելու հանրային առողջապահական ծառայությունների հզորացմանը, հիվանդությունների կանխարգելմանը, առողջ կենսակերպի համար պայմանների ստեղծմանը, առողջության առաջնային պահպանման, մոր և մանկան, առողջապահական, վերարտադրողական առողջության պահպանման ծառայությունները լինելու են պետության առաջնահերթությունը։ 2019 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսվում է առողջապահության նախարարությանը հատկացնել 88.6 միլիարդ դրամ առանց կառավարման ապարատի պահպանման ծախսերի, որը կազմում է պետական բյուջեի 5.4% և ՀՆԱ-ի 1.31%-ը։ 2018 թվականի նկատմամբ ծախսերն ավելանալու են 8.1 միլիարդ դրամով կամ 10.1%-ով։ Առանց վարկային և դրամաշնորային միջոցների, որոնք 2019 թվականին նվազել են 2.1 միլիարդ դրամով, 2018 թվականի նկատմամբ ծախսերը կավելանան 10.2 միլիարդ դրամով։ Բյուջետային միջոցներն ուղղվում են հետևյալ ծրագրերի իրականացմանը. առողջության առաջնային պահպանում, հանրային առողջության պահպանում, մոր և մանկան առողջության պահպանում, սոցիալապես անապահով և առանձին խմբերի անձանց բժշկական օգնություն, ոչ վարակիչ հիվանդությունների բժշկական օգնության ապահովում, վարակիչ հիվանդությունների կանխարգելում, շտաբ բժշկական օգնություն, դեղ ապահովում, պատանատոմիական գենետիկ և դատաբժշկական փորձաքննություններ, խորհրդատվական մասնագիտական աջակցություն և հետազոտություններ, առողջապահության համակարգի արդիականացման և արդյունավետության բարձրացում։ Այժմ ծրագրերին մի քիչ ավելի մանրամասն։ Առաջնային օղակի դերի բարձրացումը և ծառայությունների որակի բարելավումն առողջապահության նախարարության առաջնահերթ գերակա խնդիրներից մեկն է, ինչի ձեռնելով բյուջետային հատկացումների 29.5%-ը կամ 26.1 միլիարդ դրամը, որը նախորդ տարվա համապատասխան ցուցանիշից ավել է 5.4 միլիարդ դրամով, 2019 թվականին ուղղվելու է առողջության առաջնային պահպանմանը։ Ավելացման գերակշիռ մասն ուղղվելու է ամբուլատոր պոլիկլինիկական բժշկական ծառայությունների մատուցմանը, մնացածը նեղ մասնագիտացված կենտրոններում ախտորոշման ճշտման նպատակով լաբորատոր գործիքային ախտորոշիչ հետազոտությունների իրականացմանը։ Ընդհանուր առմամբ հանրապետության ողջ բնակչության անվճար մատուցվելու են ընտանեկան բժշկի, թերապևտի, մանկաբույժի և նեղ մասնագետների խորհրդատվություններ, ինչպես նաև իրականացվելու են լաբորատոր գործիքային հետազոտություններ։ Առողջության առաջնային պահպանման շրջանակներում ներդրվելու են ԱԱՊ բժշկի գործունեությունը գնահատող ցուցանիշների հիման վրա ֆինանսավորման մեխանիզմներ, որը հնարավորություն կտա առողջության առաջնային պահպանման ծառայությունների մարդաշնչի հաշվով ֆինանսավորումից բացի իրականացնել փոխհատուցում նաև բժշկի գործունեության արդյունքային ցուցանիշների հիման վրա։ Հանրային առողջության պահպանման ուղղվելու է ընդհանուր միջոցների 5.1%-ը կամ մոտ 4.6 միլիարդ դրամ, ինչը 13.4%-ով ավելի է 2018 թվականի ցուցանիշից։ Ավելացումները հիմնականում ուղղվելու են իմունականխարգելման ազգային ծրագրին, որի շրջանակներում 2019 թվականին նախատեսումը հնգավալենտ պատվաստանյութն աստիճանաբար փոխարինել հեքսավալենտով, վեցավալենտով, ինչպես նաև հանրային առողջության պահպանման ծրագրի շրջանակներում նախատեսվող ծխելու դեմ պայքարի և շրջակա միջավայրի պահպանության պետական ծրագրին։ Նախատեսված միջոցների 18.1%-ը կամ 16 միլիարդ դրամ ուղղվելու է մոր և մանկան առողջության պահպանման ծրագրին։ Նախորդ տարվա համեմատ ծրագրի շրջանակներում իրականացվելիք միջոցառումներին ուղղվող գումարներն աճելու են 6.4%-ով։ Ավելացված միջոցներն ուղղվելու են հիմնականում մանկաբարձական բժշկական օգնության ծառայություններին, որոնց շրջանակներում մատուցվում են նախածննդյան, ծննդաբերության և հետծննդյան ծառայություններ։ 2019 թվականին նախատեսվում է վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների կիրառմամբ բնակչության առանձին և հատուկ խմբերում ընդգրկված անպտուղ զույգերին տրամադրել բժշկական օգնության ծառայություններ 210 միլիոն դրամի շրջանակներում։ Սոցիալապես անապով և առանձին խմբերի անձանց բժշկական օգնության ծրագրին ուղղվելու է ընդհանուր նախատեսված միջոցների մոտ 21%-ը կամ 18.5 միլիարդ դրամ, ինչը նախորդ տարվա հատկացումներից ավել է 10%-ով։ Ավելացված միջոցներն ուղղվելու են հիմնականում կառավարության կողմից հաստատված ցանկում ընդգրկված բնակչության խմբերին և ծառայություններին ընդհանուր առմամբ մոտ 11 միլիարդ դրամ, ինչը նախորդ տարվանից ավել է ավելի քան 15%-ով։ Ծրագրի շրջանակներում նախատեսվել է նաև 100 միլիոն դրամ հրատապ բժշկական օգնության սպասարկման ծառայությունների համար։ Սա նոր նախաձեռնություն է, որի շրջանակներում հրատապությունի ձեռներով կինականացվի անձանց թանկարժեք դեղերով, սարքերով և սարքավորումներով պետական պատվերում չընդգրկված նորագույն և թանկարժեք տեխնոլոգիաներով ծառայությունների տրամադրում։ Ոչ վարակիչ հիվանդությունների բժշկական օգնության ապահովում ծրագրին բաժին է հասնելու ընդհանուր միջոցների 11.5%-ը կամ 10.2 միլիարդ դրամ։ Նախորդ տարվա համեմատ միջոցներն ավելանալու են 1.2 միլիարդ դրամով
և ուղղվելու են հիմնականում անհետաձգելի բժշկական օգնության ծառայություններին, ուռուցքաբանական և արյունաբանական հիվանդությունների բժշկական օգնության ծառայություններին։ Անհետաձգելի բժշկական օգնության ծառայությունների գծով ավելացված միջոցներն ուղղվելու են գլխուղեղի իշեմիկ կաթվածների բուժման արդյունավետության բարձրացման ուղղված ազգային ծրագրի ներդրմանը։ 2019 թվականին 800 միլիոն դրամով կամ 72%-ով ավելացվելու է ուռուցքաբանական և արյունաբանական հիվանդությունների բժշկական օգնության ծառայությունների մատուցման ուղղող դրամական միջոցները։ Ավելացված միջոցները կուղղվեն ծրագրի շրջանակներում մատուցվող ծառայությունների գների ավելացմանը, որակի և մատչելիության բարձրացմանը։ Բարակիչ հիվանդությունների կանխարգելման ծրագրին 2019 թվականին ուղղվելու ընդհանուր միջոցների 2.8%-ը կամ 2.5 միլիարդ դրամ, որը սակայն 300 միլիոն դրամով պակաս է 2018 թվականից, սա պայմանավորված է տուբերկուլյոզի բժշկական օգնության ծառայությունների միջոցառման գծով ծախսերի նվազմամբ, ինչը կապված է ծառայությունում իրականացված կառուցվածքային օպտիմալացման, ինչպես նաև հիվանդների թվականակի կրճատմամբ։ Շտաբ բժշկական օգնության ծառայություններին հատկացվել է 3.3 միլիարդ դրամ, 2018 թվականին հատկացված միջոցներից 199 միլիոն դրամով ավել։ Նշեմ, որ 2018 թվականին նույնչափ կրճատվել են շտապօգնության ուղղող միջոցները, որոնք ավելացումով վերականգնվել են։ Դեղապահովման ծրագրի համար նախատեսվում է 2.7 միլիարդ դրամ, ծախսերը նախատեսվել են նույն չափով, ինչ 2018 թվականին։ Պատանատոմիական, գենետիկ և դատաբժշկական փորձակնությունների ծրագրի մասով նախատեսվել է 452.9 միլիոն դրամ, 15.4 միլիոն դրամով ավել 2018 թվականի համար, ինչը պայմանավորված է ծրագրում ընդգրկված դատաբժշկական և գենետիկ ծառայություններ միջոցառման գծով ծախսերի ավելացմամբ։ Խորհրդատվական մասնագիտական աջակցություն և հետազոտություններ ծրագրով ծրագրի գծով նախատեսվել է 815.6 միլիոն դրամ, 2018 թվականի 246.5 միլիոն դրամի դիմաց կամ 569.1 միլիոն դրամով ավել լրացուցիչ միջոցների գերակշիռ մասը ուղղվելու է էլեկտրոնային առողջապահության համակարգի պահպանմանը։ 2019 թվականի նախատեսումը 50 միլիոն դրամի շրջանակներում բժիշկ մասնագետների ժամանակավոր ուղեգրման միջոցով աջակցել մարզային առողջապահական կազմակերպություններում բժշկական ծառայությունների մատուցմանը։ Միաժամանակ առողջապահության նախարարություն նախատեսում է շարունակել իրականացնել արտաքին աղբյուրներից ստացվող նպատակային, վարկային և դրամաշնորային միջոցներով ծրագրերը։ Առողջապահության համակարգի արդիականացման և արդյունավետության բարձրացման ծրագրին ուղղվելու է 3.6 միլիարդ դրամ։ Համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվելու են Մարտունու և Եղեգնաձորի բժշկական կենտրոնների նախագծման և շինարարական աշխատանքները։ Համաշխարհային բանկի և ՀՀ կայունացման և զարգացման Եվրասիական հիմնադրամի կողմից առանձին հիվանդությունների վաղ հայտնաբերման նպատակով իրականացվել են սկրինինգային ծրագրեր, խոսքը կոնկրետ կրծքագեղձի սկրինինգի մասին է Հայաստանի 3 մարզերում։ Գլոբալ հիմնադրամի ֆինանսավորմամբ իրականացվելու են Հայաստանի Հանրապետությունում տուբերկուլյոզի դեմ պայքարի ուժեղացում և միավ ձյահի դեմ պայքարի ազգային ծրագրին աջակցություն դրամաշնորային ծրագրեր։ Որպես ամփոփում ցանկանում եմ նշել, որ համակարգում խնդիրները շատ են և խնդիրների լուծման համար անհրաժեշտ են համակարգային և խորքային փոփոխություններ, բարեփոխումներ իրականացման հարցում վճռական ենք տրամադրված և հուսով եմ, որ կարողանանք իրականացնել մեր նախանշած բոլոր նախագծերն ու ծրագրերը։ Շնորհակալություն։